Նայ, այս աբալովքի շիթերը որ կան, սենց շարում ես, արանքը բետոնը լցում ես, պատը պատրաստ է։ Բա այդ ինձ ինչու ես ասում։ Նա ուզում եմ հենց ձեր Instagram ոնց եք ասում, էսթետիկ վիդեո նկարես սրանով, էջը սիրուն լցնենք սենց էսթետիկոտ։ Բա ձեռ ես առում, ես սրանից ոնց էսթետիկ վիդեո ստանամ։ Սենց դի, յանի սենց կոֆեով, հոպ, աբալովքի շիթ։ Լավ է ստացվում։ Կամ էլ քո մոդել ընկերուհիներից մեկին կանչի, սենց սիրուն քայլեն, դուք փնտրում եք աբալովքի շիթ, խնդրեմ։ Պիտի պարտադիր հնչի էլի այդ աբալովքի շիթը։ Էսի մեր Հովսեփյան շինի հպարտությունն է, ինքը պինդ հայկական, մենք ենք սարքում էլի։ Էս է սյուն սարքելու համար, էսի պատը, էսի Պապ, ախր ես սրանից ոնց սիրուն վիդեո ստանամ։ Էսի եթե մարդիկ ուզում են տուն սարքեն, պիտի գան զանգեն, էսի առնեն։ Հա, բայց պետք է մի տեղից իմանան, հիմա սաղ Instagram-ում են, ընկեր, ախպերս, իմ տղա, նկարի մի բան, թող գան, զանգեն, ասեն, ախպեր, բերեք, տուն ենք սարքում։ Լավ, պապ, պրոստը սենց կանգնի, կնկարեմ, տակը հեռախոսի համարը կդնեմ։ Էսի աբալովքեն, էս վաճառքի է, էսի պատերը, էսի սյունը, տենց ուստե համարը, հա, Հա։ կաշխատի։ Հաստատ։